Դրասյան, առաջինը փորձագիտական կենտրոնների մասին կուզենայի հետաքրքրվել։ Ես ծանոթացել եմ իրավապաշտպան մի կազմակերպության Վելեսի զեկույցներին, որտեղ մանրամասն բարձրաձայնվում են այդ կառույցներում առկա ոչ միայն կոռուպցիոն ռիսկերի, այլ հենց գործունեության առանձնահատկությունները։ Հիմա ասեմ, որ առանձնահատկություններն եմ ուզում, որ դրանց դուք արձագանքեք։ Փորձագետներ կան, ովքեր փորձագիտական կենտրոնում աշխատում են, իրենք նաև մասնավոր փորձագիտական ծառայություններ են մատուցում։ Դա նույնն է, որ պետության միջոցներով նաև իրենք առանձին բիզնես են դրել։ Սա ինչպես եք դուք բնութագրում և սրա դեմ ինչ պայքար եք տանում, որովհետև սա շատ կարևոր է, դա նույնն է, որ հարկային ծառայությունը զբաղվի հաշվապահությամբ, և այդպիսի բաներ էլ կան, և հարկային ծառայությունում էլ կան աշխատակիցներ, ովքեր հաշվապահական ընկերություններ ունեն։ Սա առաջին։ Երկրորդ հարցը, որ կուզենայի, պարոն Անդրեասյան, մի քիչ հնչեղություն ունեցող հարցեր են, բայց նաև, որ դուք նախկին օմբուդսմեն եք եղել, ինձ թվում է, ձեզ նաև հարազատ են այս հարցերի պատասխանները։ Կհիշեք Ադրբեջանի երկու պատվիրակները, երբ որ այստեղ էին Հայաստանում, տեղի ունեցավ բողոքի ակցիա, և բողոքի ակցիայի ժամանակ, երբ որ բերման էին ենթարկվում Հայաստանի քաղաքացիները, մի աղջկա ձեռք կոտրվեց։ Ես նաև տեսել եմ զեկույցում, որ ձեր մոտ մատնանշված էր, որ ոստիկանական բաժամունքներում տեղադրված են տեսախցիկներ, քաղաքացիների նկատմամբ հնարավոր բռնությունները կանխարգելելու այդ նպատակով։ Ուզում եմ իմանալ այս առնչությամբ նախ ձեր տեսակետը, որովհետև եթե ես խալվում եմ, խնդրում եմ ինձ ուղեք, ես չեմ լսել ձեր տեսակետը, որ երիտասարդ աղջկա ձեռքը կոտրվեց, և նաև կարծոք ունեք հանգամանքների համապարփակ տեղեկություն, ինչ հանգամանքներում է եղել և ինչու անհրաժեշտություն առաջացավ նրա ձեռքը կոտրելու։ Եվ մի բան էլ կուզենայի արդարադատության բարի ուղիղ իմաստով առնչություն ունեցող մի գործընթացի մասով ձեր կարծիքը, որովհետև դուք շատ կարևորեցիք ձեր խոսքում կոռուպցիայի դեմ պայքարը։ Վերջերս տեղի ունեցավ Ազգային ժողովի նախկին նախագահ Հովիկ Աբրամյանի տան վաճառքը, որը հենց վաճառքի գործընթացը ուղեկցված է մի շարք կոռուպցիոն բնույթի կասկածահարույց գործողություններով, և արգելանքի տակ գտնվող գույքը ըստ էության վաճառքի է հանվել և վաճառք է իրականացվել։ Ինչպես է դա հնարավոր եղել, որովհետև երեկ ես լսեցի գլխավոր դատախազին ասած, որ ինչ-որ գործընթացներ կան, որոնց մասով իրենք բողոքարկումներ են արել, բայց այնուամենայնիվ ինչպես է դա հնարավոր եղել իրականացնել։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ հարցերի համար, հատկապես առաջին հարցի համար, որը մեր ամենացավոտ ու մեր ոլորտի հենց հարց է, փորձագիտականներում այդ որ կոռուպցիայի տեսակ է, երբ որ մասնավոր ընկերությունը շահերի բախմամբ աշխատում է փորձագիտական ընկերության աշխատակցի հետ, մենք նախ մի բան ասեմ, որ ես ինչ եկել եմ աշխատանքի այս պաշտոնում, առաջին բանը, որ անընդհատ մեր ամբողջ աշխատակազմին, մեր բոլոր գործընկերներին ասում եմ, որ ես անթակույց և հրավիրում եմ բոլոր իրավապահ մարմիններին անընդհատ հետևել մեր հենց նախարարության բոլոր աշխատանքները, և իմիջիայլոց նման կոռուպցիոն երևույթները պետք է լինեին և դեռ պետք է լինեն իրավապահ մարմինների ուշադրության կենտրոնում։ Այսինքն մենք այստեղ քնիչներ կամ օպերատիվ ծառայություններ չունենք, որպեսզի բռնենք այն մարդկանց, ովքեր անում են կոռուպցիա, բայց խրախուսում ենք բոլոր իրավապահ մարմիններին գալ և բռնել կոռուպցիոներներին, սկսած նախարարության ամենաբարձր պաշտոնյաներից մինչև մեր բոլոր ստորաբաժանումների հետ կապված պաշտոնյաները։ Ինչ եմ սա նաև ասում, որ հստակ լինի, որ մենք չենք խաչքաշել կամ փակել այդ կոռուպցիոն էջերը։ Մենք ընդամենը մեր աշխատակիցներին տեսանք մի հետաքրքիր մի բան, որ նույնիսկ էթիկայի կանոններում, գրավոր կանոններում և այլն հստակ դրված չի եղել իրենց առաջ, թե ինչ է շահերի բախումը, հստակ դրված չի եղել հենց այն, ինչի մասին դուք այստեղ շատ կարևոր խոսեցիք, և այդ մարդկանց ասել ենք, լավ, նույնիսկ եթե տեղյակ չեք եղել կամ չեք հասկացել, որ դա ինչ կոռուպցիոն երևույթներ կարող է լինել, մենք ձեզ համար հիմա գրավոր պատերի վրա նաև փակցված մակարդակում պատրաստ ենք անել, նաև ժողովների միջոցով բացատրվել է, և հիմա մեզ հավաստիացնում են, որ այլևս ոչ մի փորձագետ այդ շահերի բախումով այդ կոռուպցիայի մեջ թաթախված չէ։ Եվ եթե մեզ խափում են մեր աշխատակիցները, դրա համար սկսեցի իրավապահ մարմիններից, իրենց պարտավորությունն է նաև օպերատիվ ճանապարհով հետևել, բացահայտել, ձերբակալել, կալանավորել, և մենք չունենանք այդպիսի փորձագետներ, որոնք այսքան զգուշացումներից հետո դեռ զբաղվում են կոռուպցիայով, որտեղ ձեր ասածը մաքուր կոռուպցիա է, առանց պարտադրիչի կոռուպցիան միշտ լինի մաքուր կոռուպցիա,
հրաշարքի տեսքով, սա էլ է կոռուպցիա, եւ ես հուսով եմ, որ եւ հակակոռուպցիոն կոմիտեն, եւ մնացած բոլոր մարմինները ուշադիր կլինեն մեր գերատեսչությունների նկատմամբ։ Սա ձեր առաջին հարցի պատասխանը։ Ինչ վերաբերում է ձեռքը կոտրելուն, չեմ կարծում որևէ պարագայում դուք ասեցիք ինչներ անհրաժեշտությունը, չկա նման անհրաժեշտություն, հասկանում եմ նաեւ հեգնանքը, ես ցավ եմ ապրում եւ աղջկա համար, որը վնասվել է, բայց նաեւ նման հարցերը, այո, տեսախցիկներ կան, բայց դրանք կարող են լինել միացված, չմիացված, գործարկվել, կարող են կեղծվել դրանց արդյունքները։ Սա ոստիկանության ներքին ծառայողական քննության խնդիր է, եւ ես հուսով եմ, ես ինքս չեմ զբաղվում, իրավունք չունեմ միջամտել, մենք ոստիկանության աջակցում ենք, օրինակ, նոր պարեկային ոստիկանության ձևավորման աշխատանքներում, բայց մենք քաղաքականություն մշակող ենք, մենք իրավունք չունենք կոնկրետ գործերով գնալ եւ իրենց տեղը քննել, թե ինչ ոստիկան ինչպես է իրեն դրսեւորել, էլ չասեմ, որ եթե ձեր ասածը իրականությանը մոտ է, այսինքն դա դիտավորությամբ կամ ինչ-որ նման երևույթ է եղել, դա արդեն խոշտանգման է տանում, եւ այստեղ նույնիսկ ոստիկանության ներքին քննության մասին չի խոսքը, խոսքը պետք է գնա էլի իրավապահ մարմինները հստակ քայլեր անեն խոշտանգման դեպքը բացահայտելու, եթե սա մտնում է, ես անձամբ իրապես չեմ տիրապետում մանրամասներին։ Եվ վերջին հարցը, կոնկրետ որևէ անձի գույքի հետ կապված հարցերին արդարադատության նախարարը, եթե հիմա արձագանքի, ինչպես եւ բազմաթիվ կոնկրետ գործերով ես ասում եմ, դա կլինի օրենքի կոպիտ խախտում, եւ դրա համար ինձ կարող է քրեական պատասխանատվության ենթարկել։ Ես իրավունք չունեմ միջամտեմ ոչ հակակոռուպցիոն կոմիտեի, ոչ դատախազության, ոչ որևէ այլ իրավապահ մարմնի աշխատանքների, այն էլ կոնկրետ գործերով, նույնիսկ կարծիք հայտնեմ, որը դառնա հետո գործադիրի ուղղորդում այդ մարմիններին։ Դրա փոխարեն ես միայն մի բան կասեմ դրական, անկախ ես գործից, անկախ ես կոնկրետ ձեր նշած անձի հանգամանքներից, ես կասեմ, որ շատ ուրախալի է ինձ համար տեսնել, որ վերջին շրջանում դատախազությունը եւ օրինակ հակակոռուպցիոն կոմիտեն երբեմն ունենում են մասնագիտական անհամաձայնություններ։ Բացատրեմ ինչու եմ ուրախ։ Նախ մեր աչքի առաջ կայանում է հակակոռուպցիոն կոմիտեն, ոտքի է կանգնում մի նոր մարմին, որի կայացման վրա մենք լուրջ աշխատանք ենք տարել որպես կառավարություն եւ մենք որպես նախարարություն։ Երկրորդը, մեր երկրում արդարություն կլինի, եթե բոլոր օղակները ոչ թե մի երկ երկեն ու բոլորը ձեռքի տված իրար փորձեն, օգնեն ու պարտակեն, այլ երբ որ վեճեր լինեն, երբ որ իրանք իրար վերահսկեն, երբ որ չհամաձայնվեն, եւ սա հենց առողջացման ճանապարհն է, որը կարծում եմ նաեւ մեր կառավարության շնորհիվ 2021-ին ահագին քայլեր են արվել այս առողջացման ուղղությամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Համեցեք Տիկին Մանուկյան։